Ողջույն հայրենակիցներ, եթերում 30 րոպե ծրագիրն է եւ առաջիկա 30 եւ գումարած րոպեների ընթացքում ես զրուցում եմ Հայաստան համահայկական ազգային համաձայնության հիմնադիր համակարգող Հայագետ Արթուր Արմինի հետ, ով հիմա տաղավարում է բարձրս։ Բարձրս։ Պարոն Արմին, շնորհակալ եմ ձեր կարճ, այսպես ասած, այցի ընթացքում ինձ ժամանակ տրամադրելու համար։ Ձեզ շնորհակալություն։ Պարոն Արմին, մենք ուշի ուշով բնականաբար հետևում ենք, թե ինչ է կատարվում Հայաստանում հետ պատերազմյան շրջանում, կապիտուլյացիա, եւ ամեն օր սպասում ենք, որ ինչ-որ փոփոխություններ պետք է լինեն, եւ այդ փոփոխությունը այդպես էլ չի գալիս, եւ գիտենք ինչ է կատարվում, ամեն օր ինչ-որ լուրեր ենք ստանում, բայց կուզեի ավելի խորքային վերլուծության ենթարկենք, թե այսօր ինչ փուլում է Հայաստանը եւ ինչ գործընթացներ են ընթանում։ Մենք իմացանք, ասենք, հիմա ընտրությունների մասին են խոսում, իբր պետք է ընտրություն լինի հունիսի 20-ին, բայց կարծես թե բոլորը նախապատրաստվում են, տրամադրություններն այդպեսին են, բայց կարծես թե չեն էլ հավատում, որ կարող է լինել։ Մյուս կողմից համադրական դատարանի վերջին որոշումը, որը կարծես խաղաղարտ էր խառնեց շատերի մոտ, եւ այսպես ինչ գործընթացներ են ընթանում։ Ընտրությունների հարցով ասեմ ձեզ, որ համահայկական ազգային համաձայնության ընդհանուր ժողովում մենք քննարկեցինք այդ հարցը։ Մենք հակված ենք, որ 90%-ով ընթացքում մի բան անելու են ու սուտել լինելու։ Ամեն դեպքում մենք հայտարարություն տարածեցինք, որ ընտրությունները իմ քայլականները եթե անեն, կամ 17 պլյուսը եթե անեն, ապա դրանք լինելու են, ինչպես միշտ, զեղծարարություններով, վարչական լծակների օգտագործումով։ Մենք առաջարկեցինք հետևյալ բանաձևը մեր հայտարարության մեջ, որ ստեղծվի համայնքների ներկայացուցիչներից սահմանադիր ժողով եւ այդ պատասխանատվությունը որպես անկախ մարմին, դրան գումարվի նաեւ մասնագետների խումբ, ասենք գիտությունների ակադեմիայի ինստիտուտների ներկայացուցիչներ, գրողների միությունից եւ այլն, այսպիսի եւ մասնագիտական եւ համայնքների ներկայացուցիչների ստեղծվի մի սահմանադիր ժողով, մի անկախ մարմին, որը ամբողջ պատասխանատվությունը վերցնի ու ինքը կատարի, այլապես մեզ բոլորիս քաչայտնի է, ժողովրդի մեջ կա այդ ձևակերպումը Մուկուչյանի կազինո, Մուկուչյան անունով, քանի որ նա ղեկավարը, որ նկարում են այս բարերը, բարեզրերը, մենք վաղուց տարիներով ժողովրդի շրջանառության մեջ է դրը, եւ նորից նույնն է լինելու։ Այս պարագայում դրա համար համահայկական ազգային համաձայնությունը այդ հայտարարության հանդես եկավ, որ ոչ իմ քայլականները, ոչ 17 պլյուսը չեն կարող լինել այն գարանտը, որպեսզի որ ընտրությունները անցնեն նորմալ արդարթափանցիկ այս առումով։ Ամեն դեպքում ասեմ հետևյալը, բոլորին քաչ հայտնի է, որ մենք Հայաստանում ազգայնականների առանցքն ենք ստեղծել, համահայկական ազգային համաձայնությունը կուսակցություն չէ, դա շարժում է, որ իր մեջ։ Այո, մի քիչ կուզեի նաև բացենք, թե ովքեր են ազգային համաձայն, համահայկական ազգային համաձայնության մեջ։ Այսօր մոտավորապես 2.5 տարի առաջ, երբ որ մենք սկսեցինք գիտնականների մի խմբով, մտավորականներով, եւ մենք մեր առջև հարց դրեցինք, ինչպիսի Հայաստան, ինչպիսի պետություն է ցանկանում ունենալ հավաքական հայ ժողովուրդը։ Եվ տեսաբանական այդ հարցերի պատասխանները, այսինքն պետք է ազգային պետություն, ազգային գաղափարաբանությամբ կառուցելու համար ինչ է պետք անել, ինչպիսի հայացակարգեր մշակել, ինչպիսի գաղափարաբանություն որդեգրել, ինչպիսի ծրագրեր, սկսած սեփականության իրավունքից, կացութաձևի, տնտեսական կացութաձևի փոփոխությունից, մինչև կառավարման համակարգ եւ այլն, որպեսզի լինի ազգային, որից հետո մեզ միացան մի շարք ազգային կուսակցություններ, չփչացած կուսակցություններ, հետո հասարակական կազմակերպություններ, հետո նախաձեռնություններ, եւ այսպեսով ընդլայնելով ազատամարտիկներ, Պավել Մանուկյանը, չէ՞, մեր առաջի ազատամարտիկը Խաչատուր Խաչատրյանն էր, այո, որը անսպասելի անժամանակ մահացավ։ Մենք կորցրել ենք շատերին, ասենք Սամվելը Կարապետյանը, նույնպես մշակութաբան Սամվել Կարապետյանը, ազատամարտիկ Խաչատուր Խաչատրյաններ, եւ էլի կա Հովհանես Ալեքսանյան, հետո մեզ միացավ նաեւ Պավլիկ Մանուկյանը, Ալիկ Հակոբյան, նույնպես ճանաչված ազատամարտիկ շատ են։ Այո, մենք
Գրեցինք նոր հեռուստատեսություն, մեծ օֆիս եւ այլն։ Այո, վերջերս ավելի հաճախակի հաղորդումներ։ Մեր խնդիրը ինտեգրալ ստեղծելն է, գումարման նշանը, որի տակ այն առանցքը, որի տակ բոլոր ազգայնականները հավաքվում են ոչ թե մարդու շուրջ, այլ գաղափարի շուրջ, 64 հիմնադրույթների շուրջ, քաղված հիմնական 8 հիմնադրույթների շուրջ, այդ գաղափարների շուրջ ենք մենք փորձում հավաքել եւ մեր առաջարկությունը մեր ժողովրդին նաեւ կրթելն է, որ ժողովուրդը պետք է ոչ թե ոչ ցանկանա կամ սիմվոլներ ծիծաղելի է, նա քոչվորը հոտային ժողովրդներին բարգագծին է հարիր, այլ թե ինչ է առաջարկում այս կամ այն քաղաքական, մտավորական կամ որևէ ուժ։ Ցավոք սրտի, սիրելի Արտուր, Հայաստանում որևէ ցե քաղաքական գաղափարախոսություն չի ուժ եւալեւան, ոչ գաղափարախոսություն ունեն, ոչ է ծրագիր, ոչ ծրագիր ունեն։ Ճիշտ այնպես, ինչպես Նիկոլը ասում էր, մենք ոչ մի իզմի չենք պատկանում, ոչ մի գաղափարախոսության, ոչ մի բևեռի եւ այլ եւ այլ։ Դրանով նա արդեն մերժի Սերժին ու վերջ։ Այո, դրանով արդեն ինքը ասում է, թե որ իզմին է պատկանում։ Որն է դա։ Անուղիզմի։ Անուղիզմ։ Ուրիշ ինչպես արդարացնեմ, գաղափարազուրկ մարդը դա սիլոսն է, գաղափարազուրկ հավաքականությունը դա, գիտեք ինչ, սկզբունքներ, հավատամք չունեցող խումբը կամ անձը, նա պատրաստ է ամեն ինչի վաճառվել, ճկսել եւ այլ եւ այլ, դրա համար ոչինչի տեղ չի կարելի վստահել ընդհանրապես։ Եվ ընդհանրապես մեր ժողովուրդը պետք է հասկանա, որ 30 տարի շարունակ բա ով լինի այս հարցադրումը, լիովին որին Նիկոլը գնա, ով պիտի գա, հա, կամ օրինակի համար Քայլ արա Մերժի Սերժին կարգախոսը եւ առանց Նիկոլ Հայաստան կարգախոսը նույն կարգախոսն են, իրարից ոչ մի բանով չեն տարբերվում, որովհետեւ տակում տակը ոչ գաղափարախոսությունը առաջարկում, ոչ պետության, նոր պետության ծրագրերը առաջարկում, ոչ հայեցակարգի առաջարկում, էլի Մերժի Նիկոլին մոտավորապես, Նիկոլին, հա, Մերժի Սերժին, Մերժի Նիկոլին, բայց ինչ առաջարկում, ոչ մեկ չի խոսում դրա մասին։ Ես կգամ, լավ կլինի, այդ ո՞րն է այդ լավը, այտենց էլ մնում է օդից կախված 30 տարի շարունակ, դրա համար հասել ենք այսօրին։ Հիմա այս ծայրագույն, ծայրահեղ իրավիճակում պետք է, որ ժողովուրդը արդեն իր սխալների վրա ինքն իրեն հաշիվ տա եւ մարդկանց եւ պահանջի իր իրավունքները առաջի հերթին, պահանջի այն տեսլականները, որի տակ ստորագրությամբ գալիս այս կամ այն քաղաքական ուժը, որպիսի այդ պետությունը կառուցի, եթե չարեց, ուրեմն նշանակում է նրան պետք է հետ կանչի։ Օրինակ ժողովրդի կարևոր իրավունքներից մեկը հետևյալն է, որ մեր հիմնադրույթների մեջ կա 5 տարի շուտ, ժամանակի շուտ հետ կանչել այն քաղաքական ուժին, որ իրան չի արդարացրել։ Պաստորեն, մեր այսօրվա երկրի ճգնաժամային իրավիճակը սահմանադրական ճգնաժամից է գալիս, ինքը ոչ մի կերպ չեն ազատվում, չեն կարողանում ազատվել այս չարիքի իշխանությունից։ Ու այդ չարիքի իշխանությունները հաջորդական են, վերջնաշուն մենք գործ ունենք համակարգի հետ, դուք հիշում եք, մենք մեծ ակցիա արեցինք ընդդեմ 4-ի հանուն ազգային պետության, այդ 4-ը ի վերջո միայն անձերը չի, այդ համակարգն է ծնել այդ անձերին եւ շարունակաբար փոխանցում, մեկը մի քիչ աճ, մեկը մի քիչ ձախ, բայց ի վերջո այդ համակարգն է ծնել, պետք է համակարգ փոխել, այս համակարգը։ Դուք 64 կետերի մասին խոսեք, հիմնադրույթների մասին խոսեցիք, այդ 64-ը բնականաբար չենք հասնի այդպես մանրամասն խոսել, բայց գլխավոր թեզերը, որոնք են, պարոն, հետո մի բան էլ նկատեցի, օրինակ շատ իրենց ազգային կոչող ուժեր ասում են ոչ թե ազգայնական ուժեր, այլ ազգային ուժեր, տարբերությունը կբացատրեք։ Առաջինը վերջից, դուք չեք խորշում ասել ազգայնական ուժեր։ Ես դիմամբ եմ ասում ազգայնական, ի վերջո ազգայնական դա նշանակում է ազգայինի կրող, այո, հայերենում, բայց այսօր մոդա է ազգայինի անունից խոսելը, դրանք ազգայիններ չեն։ Եթե ինչ, հակասովետիզմը, հակառուսիզմը, հակաարևմտականությունը, հակա էս կամ պրոսովետիզմը, պրոռուսիզմը, պրոարևմտականությունը, դա դեռ ազգային չէ։ Ազգայինը դա գաղափարաբանություն է, դա վարքագիծ է, դա հայկական արժեհամակարգի ջատագովը լինելն է,
Սա է ազգայինը։ Նույնիսկ հայրենասիրությունը դեռ ազգայնականը չէ։ Հայրենասիրությունը որպես այդպիսին ազգայնականի առաջի դասարանն է, այսինքն առաջի անհրաժեշտ պայմանն է, բայց դա շատ քիչ է, որ կոչվես ազգայնական։ Սա իր հերթին։ Հիմա գալով ձեր առաջի հարցին, ասեմ հետևյալը։ Տեսեք, ազգային պետություն հնարավոր չէ, ուրեմն վայրի շուկայական կապիտալի համակարգի մեջ ունենալ ազգային պետություն, ինչու, որտեղ տեղար կան և ոչ և օտար ինկորպորեյշները կամ կլանները և այլն, երբ որ երկրի հիմնական ռազմավարական և հիմնական հարստությունների տերը մի խումբ մարդիկ, դու չես կարող ստանալ ազգային պետություն, այսինքն մենք արդեն խոսում ենք տնտեսական կացութաձևի մասին, համակարգը սկսվում է սեփականության իրավունքից, և դրա համար մենք դրեցինք հետևյալ հիմնահարցը, որ ու քանի որ անկախության հռչակագրի 7-րդ կետը այդ մասին է, գոնը մենք այդպես ենք մեկնաբանում. Հողը, օդը, ջուրը, բնական ռեսուրսները պատկանում են ժողովրդին։ Ժողովրդին, ոչ թե ժողովրդականին։ Ժողովրդին են պատկանում։ Այդ ժողովրդին։ Մենք դա, ուրեմն, մեր հիմնադրույթների մեջ հետևյալը, ուրեմն, հողի, ջրի, հանքերի շահագործումից Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի անձնավորված պետք է ունենա իր բաժնե մասը, այսինքն բաժնե տոմսը, և ստանա իր շահաբաժինը։ Դա կլինի սոցիալական փաթեթների ձևով, թե եւ այլն, մեր մոտ դա մշակված է։ Մյուս կողմից բոլոր պետպատվերները, դա կլինի ՊՆ-ի կոշիկը, հագուստը, մյուսը կամ կարճացած ոստիկանության կամ եւ շատ-շատ են ազգային արտադրողի հարցը։ Ուրեմն այդ գործարանները պետք է լինեն հանրային սեփականության և մասնավորի, հա, 50-50 բաժնե մասերով, որտեղ պետությունը պետք է լինի պատվիրատու։ Իսկ քաղաքացիական շրջանառու հիմնադրամը համահայկական, այո, հոգեբարձուների խորհրդով կոնտրոլ անի և դա իր սեփականությունն է։ Այստեղ մենք ունենում ենք ամբողջ երկրի սեփականության հետ կապված կառուցվածքի ամբողջական փոփոխություն։ Եվ ազգային հարստությունից դիվիդենդ է ստանում յուրաքանչյուր քաղաքացի։ Տեսեք, օրինակներ կան Ալյասկայում նավթի հետ կապված, Բրազիլիայում ուրեմն պղնձի հետ կապված, Նորվեգիայում նավթի հետ կապված, այդ ամբողջ նավթը ազգային է և պատկանում է այնտեղի բնակչությանը։ Եվ այդ բնակչությունը անձնավորված ստանում է այդ գումարները ու դնում է ստակ մարկետի մեջ, ֆիքսված, և դա աճում է։ Հայաստանում չկա ստակ մարկետ անշուշտ, բորսը, և ես առաջարկեցի, որ լրիվ ուրիշ համակարգ է պետք ստեղծել, այսինքն ստեղծվի Հայաստանում արտադրություններ, և այս արտադրությունները նույնպես պատկանում են քաղաքացիական հիմնադրամին, դրանք պետք է աշխատեն պետ պատվերով և բերեն ոչ թե 8-10% դիվիդենդ, այլ գիտեք բիզնեսի բանով ատկպես, եթե գոյություն ունի պետ պատվեր, ապա առնվազն 25% մաքուր շահույթ է։ Իսկ յուրաքանչյուր քաղաքացի դա հանձնավորված սկսում է ստանալ սոցիալական փաթեթների միջոցով, այսինքն երեխան ծնվեց, նրա հաշվի համարին արդեն ունի մեկ կամ 18 տարեկան եղավ, նա կարող է դա ստանալ, ասենք կրթության թոշակի տեսքով կարող է ստանալ առաջի բնակարանը գնելու, ուրեմն կանխավճարի տեսքով սոցիալական փաթեթներ, և պլյուս դրան էլ ասենք բենեֆիտներ պետության կողմից առաջարկված։ Այսինքն ստեղծվում է ենթակառուցվածքների մի ահռելի շղթա, որ շրջանառություն է ստեղծում, փողը դուրս չի գալիս, ինքը ստեղծում է ներքին շրջանառություն, ներքին պահանջարկը երկրում պետ պատվերի հետ կապված, ներկրողները դրանից չեն հարստանում, այլ հարստանում է քաղաքացիական ներդրումային հիմնադրամը, որը բոլորինն է, իրենք կառավարում են, չես կարող այնտեղ ԽՑԲ սարքել, այսպես ասած, և այս պարագայում արդեն յուրաքանչյուր մարդ պետք է հասկանա, որ ինքն է իր երկրի տերը, շոշափելի զգում է, որ ինքն է տերը, և իսկ ասենք ոչ է ընկերությունը, որ կարծեսած այդ սարքում է կամ շահագործում է, նա վարձակալն է, ինքը տերն է, նա վարձակալն է։ Եմ օրինակի համար Ալյասկայի նավթը պատկանում է Ալյասկայի բնակչությանը, British Petroleum-ը շահագործում է, բայց առաջինը բնօգտագործման վճարը վճարում նրանց, Ալյասկայի բնակչությանը,
Alaska-ի բնակչությունը այդ գումարը դնում է Որսայում, մենք կդնենք կարծես շրջանառություն, այսինքն արտադրությունների հա ստրուկտուրաներ կառուցելը, և անձնավորված ստանում է յուրաքանչյուր քաղաքացի ունի իր հաշվեհամարը և ստանում է իր հասանելիք հավասարաչափ բաժանված գումարը։ Հիմա եթե գանք ընտրությունների, այսօր 30,000 դրամ է դառը։ Այո, մինչև ընտրությունները մի հարց, ուղղակի ճշտող հարց, կա ինչ-որ հաշվարկ, օրինակ Հայաստանի բնական ռեսուրսները մոտավորապես ինչ գումարների մասին է խոսքը, ինչքան կարող է օգտվել շարքային քաղաքացին, եթե օրինակ ազգայնացվեն բոլոր հաշվությունները։ Ուրեմն, նայեք, տարական բան ասեմ, եթե օրինակ համար սկսես $200,000,000, իսկ դա ծիծաղելի թիվ է, Արթուր, որովհետև միայն մեկ տարվա ընթացքում $128,000,000, ուրեմն այսինքն քայլականները պարկե վճարներով զղկտվեցին, այսպես բառ ասենք, որտեղ ուրիշ սազական բառ չկա այդ պարագայում, ուրեմն $200,000,000 պարագայում, եթե նույնիսկ ընթացիկ ավելումները չկա, միայն դրա, որտեղ ամեն տարի մտնում է, չէ՞, մեջը, դա հələ թողենք, ասենք չի խոսում, սկսել ես $200,000,000, ապա 15 տարի հետո դառնում է $1,640,000,000, իսկ եթե ներհոսքները անընդհատական են, քանի որ հողի, հանքի, ջրի շահագործումից բնավճարները անընդհատ են հոսում, դրանք մեծ թվեր են, իսկ եթե դու այդ գումարները միանգամից զուգահեռ ձևով դնում ես արտադրություն կազմակերպելու, ստեղծում ես աշխատատեղեր, չէ՞, ենթակառուցվածքներ, պետության փողը չի գնում ներկրողի գրպանը և դրանով դուրս, այլ արտադրվում է այդ ապրանքը, առաջի պահանջված ապրանքը Հայաստանի համար հենց ներսում, ապա առաջի 5 տարվա մեջ դա կատաստրոֆիկ ամենից փոխում է, այսինքն գիտեք ինչ, հիմա գոյություն է այդ փորձերը, հիմա դա կոչվում է խառը համադրված կացութաձևի երկրներ, կամ էլ անունը կոչվում է Nordic System Economy, այսինքն հյուսային Եվրոպայի, Շվեդիա, Նորվեգիա, Ֆինլանդիա, այդ անունով կոչվել է Nordic System, գիտության մեջ, տնտեսագիտության մեջ կոչվում է Nordic Economic Model, դրա տարբերակներից մեկը նաև Չինաստանի տարբերակը, ուղղակի նրանք մի քիչ ուրիշ ֆլիփ է, արաբական երկրների տարբերակը կա, այսինքն արդեն աշխարհը մի քանի տասնյակ ունի այդ փորձը, և նրանք տվյալ երկիրը միանգամից թռիչկաձև հանում են զարգացման թռիչկաձև, ուրեմն զարգացում ապահովելով, աննախադեպ թռիչկաձև է ստեղծում, արտահոսքեր չէ լինում, հա, հավասարապես չափ բախշում է տեղ ունենում, և այլ և այլ, հիմա սա տնտեսական հիմքով, եթե մենք փոխում ենք այդ սեփականության իրավունքը, ապա կառավարման համակարգը ինքնըստինքյան, եթե սեփականության ձևը ուրիշ է, փոխում է, և ստանում ենք, դա կոչվում է գիտության մեջ, տնտեսագիտության մեջ, ուրեմն հանրային կորպորատիվիզմ, այս պարագայում դու արդեն հանրությունը մաս է դառնում կորպորացիաների, հա, այսպես ասենք, վերահսկող փաթեթի հանրության ձեռքում է, թե կորպորացիայի հանրությունը հենց դառնում է կորպորացիա, եւ իր ձեռքում է, իր ձեռքում է, այսինքն կոմպյուտերով դուք միանգամից նայում եք կարծես ձեր բաժինը sense-ն, այս եւ վերահսկում եք, այսինքն ոչ մեկ չի կարող էս անել, են անել, վերջի հաշվով սովորական մի հատ այդքան էլ բարձ ծրագիր չի, ծրագիրն է որոշում ու բաժանումները անում, ինչպես ասենք թե Bitcoin-ը, այո, որովհետեւ մեկը չի կարող խառնվել, ծրագիրն է այդ ամեն ինչը, չէ՞ անում, հատուկ ուրեմն ծրագրված կոմպյուտերային համակարգն է, չէ՞ անում, նույնը ստերս դնում, նույնիսկ աշխատող, դու կարող ես հետևել, այո, ոչ մի հատ էլ խախ չկա, որովհետեւ ամեն ինչ ծրագրված գնում է, գիտեք այս փորձը աշխարհում եղել է, և մենք ինչ ենք արել, մենք հեծանիվ չենք հայտնաբերել, բայց արել ենք շատ կարևոր բան, մենք Հայաստանի պայմաններում կարծես դա հարմարեցրել ենք, հաշվի ենք առել բնակչության թվաքանակը, ավանդությունները, հա, և ոչ թե մենակ նավթի վրա, այլ ամեն ինչի վրա, ջրի վրա, հողի վրա, բոլոր հանքերի վրա, հանրային տրանսպորտի վրա, և այլ և այլ, ռազմավարական բացառիկ նշանակության բոլոր միավորները առնվազն 51%-ով պետք է ազգայնացվեն, այլապես այդ երկիրը սուվերեն երկիր չէ, ուր մնաց թե ազգային պետություն, ամենակարևոր հարցը, պարոն Արմին, մինչև պատերազմը մենք խոսել ենք այդ մասին, արդյոք որքանով է դա հնարավոր իրականացում, օրինակ գիտենք, որ բոլոր մեր ռեսուրսները բաշխված են, տված են ասենք Ռուսաստանի, ինչ գիտեմ, գլոբալ կորպորացիաներին, տեր ունեն,
Հիմա դա ինչպես կարելի է ազգայնացնել եւ մասնավոր մանավանդ պատերազմի այդ խայտառակ կապիտուլյացիայից հետո, որ դեռևս սահմանների խնդիր ունենք, չգիտեմ, ամուսարը մեկ ուզում են շահագործում են, մեկ չգիտեմ ինչ են ուզում անեն, հիմա խոսում են, որ թուրքերին կտան սոտքի հանքը տվեցին Ադրբեջանին։ Մի խոսքով, այս իրավիճակում որքանով է հնարավոր ազգայնացնել մնացած հարստությունները, որտեղ շատ հարստություններ մենք կորցեցինք արդեն այսպես։ Ուրեմն դեր չկար։ Անտերություն էր։ Եթե ազգը դառնում է իր հողի, իր հանքերի սեփականատերը, նրա ձեռքը չես կարա խլես։ Ոչ ճշնամին, ոչ էլ ներքինը։ Մի հատ դուր էլ ձեռքը չես կարող առնել։ Այս մեկ հիմա գանք ինչպես անել։ Ուրեմն նայեք, այդ պրակտիկան էլ գոյություն ունի։ Եվրոպայում էլ է տեղ ունեցել, Միացյալ Նահանգներում էլ եւ այլ եւ այլ։ Նախ եւ առաջ մենաշնորհների հետ կապված օրենք կարող ես հանել, որ մենաշնորհային ընկերություններ չեն կարող լինել։ Դա վերաբերում է եւ ջրին, վիոլա ջուրն է մենաշնորհային, եւ գազին, ռուսական ընկերությունները, Գազպրոմը։ Դա եթե արեցիր, օրինակ մեկ օրինակ ասենք, դից ենք առանց հակադրվելու, առանց եւ այլ եւ այլ, ընդենք տեսագիտական մոտեցումներ են, եւ եթե պետությունը բոլորի համար նույն որոշումներն է ընդունում, այնպես չի էլի, մենք չենք ապրում 18-րդ դարում, որ ինչ-որ ասենք թե Գազպրոմ այսքան կապիտալ է ներդրել, հարց չկա։ 51%-ը պետք է լինի պետական։ Շուկայական գնով ինչ արժե այդ ընկերությունը։ Ասենք խոսք օրինակ համար 4 միլիարդ դոլար։ Շատ բարի, ահա քեզ իսկ 2 100 000 000 դոլարը։ Բայց դա կարասի ես չեմ վաճառում։ Չես կարա, ես որպես պետություն ամբողջ քաղաքական եմ։ Ես որպես պետություն հանել եմ ընդհանուր օրենք եւ համաժողովրդական ռեֆերենդումով անցկացրել։ Ես քո փողը վճարում եմ, 51%-ը անցնում է ինձ եւ կոնտրոլնի խոսքը պակետի, հա։ Վերասպիս պատեթ է իմզակում։ Հիմա, ստե հարց է առաջանում, մենք փող չունենք 2 միլիարդը տալու։ Դա աբսուրդ է, դեռ ման չկա։ Յուրաքանչյուր բանկ, համաշխարհային մեծ բանկ, այդ փողը վճարում է իր տոկոսադրույթի հետ կապված։ Մենք կարող ենք այսինքն վարկ վերցնել։ Վարկ չենք վերցնում։ Այդպես է ստացվում, որ նրանք վճարում են, դու արդեն իրեն ես պարտք, բայց դա 30 տարվա մեջ կոպեկներ են լինում, չէ՞, որ դու եթե արդեն 51% ես, եկամուտ ես ստանում, համ դա ես մարում, համ արդեն կարծես շահույթ ունես, որտեղ 51%-ի տերն ես։ Հասկանալ, այսինքն պետությունը իր օրենքի ուժով, հա, հիմա շատ այդպես Եվ դա պարտադրում է մասնավոր կորպորացիաների։ Հետևյալ ասեմ, եթե որևիցե մեկին թվում է, թե British Petroleum-ի հետ, կամ ասենք թե Exxon-ի ու Mobil-ի հետ, քյալա չեն տվել, ուրեմն Ալյասկայի բնակչությունը 1974 թվին իրանց նահանգապետի հետ միասին, այտենց չի, միջև իրենք հաղթել են։ Իրանք դրեցին եւ սահմանադրության ակտ փոխեցին, որ այս ամեն ինչ էս ժողովրդի սեփականությունն է, վերջ։ Եվ այնպես չի, որ բայց դա օրինական ձևն է, դա հնարավոր ձևն է, հարյուրավոր անգամներ, հա, դա եւ Եվրոպայում, եւ ոչ միայն Եվրոպայում կիրառվել է, կիրառվում է, եւ դա քո իրավունքի մեջ է։ Այո։ Ինչի՞ համար։ Չենք ասում բոլշևիկյան ձևով խլել, բայց պետք կլինի նաեւ պետք խլես։ Պետք է խլել։ Ինչի՞ համար շեշտեցի այս այս ոլորտը, այսպես ասենք, հա, պետ ազգային ունեցվածքը ազգայնացնելու։ Այո։ Որովհետև հիմա այդպիսի տպավորություն ես ունեմ, միգուցե հերվից է, դուք նոր եք եկել Հայաստանից, ավելի լավ կասեք, կարծես թե թրկացում է գնում։ 2 օր առաջ կարդացի արտագաղթի տվյալները Երևանից, Հայաստանից, փետրվար ամսին 50,000 մարդ է դուրս եկել, որից 22,000, եթե չեմ սխալվում, չեն վերադարձել։ Այսինքն, եթե նման տեմպերով գնա, արտագաղթի ծանր այդպես մեծ տեմպեր է արձանագրվելու, եւ նաեւ դատելով այսօրվա Հայաստանի դեռևս գործող իշխանությունների քաղաքականությունից, թուրքերի եւ Ադրբեջանի հետ բիզնես, ախպերություն, ճանապարհներ բացել եւ այլն, նրանք մտնելու են եւ գնեն բոլոր մնացած ռեսուրսները, բիզնեսները եւ այլն, այսինքն թերքացման գործընթաց է գնում։ Եվ եթե մենք չկարողանանք ազգայնացնել եղածը, կկորցնենք մնացածը։ Երբ որ ազգայնացնում ենք, արդեն որից է մեկ իրանք չունի առնում։ Այո։ Որից է մեկ իրանք, եւ դա դարձնում ենք սահմանադրական ակտ, որը մեր հրճակագրում, անկախության հրճակագրում դա դրված է։ Ուղղակի չի կիրառվում սահմանադրության հոդվածների մեջ։ Երբ որ դա դնում է սահմանադրական ակտ, ապա նույնիսկ որևէ մեկը չի կարող դա փոխել, չի կարող շրջանցել,
Եվ դա դառնում է ժողովրդի սեփականությունը։ Սեփականությունը եթե դարձա, ուրեմն արդեն այդտեղ օտար երկրա թուրք կլինի, ռուս կլինի, չգիտեմ ով կլինի, Սորոս քերին կլինի, չեն կարա գան սեփականացնել։ Այստեղ դա արդեն, գիտեք ինչ, սուվերեն պետություն դա առաջի հերթին նշանակում է, հա, քո հողի, ջրի, բնական ռեսուրսների, ռազմավարական բացառիկ նշանակության միավորների ազգային սեփականություն։ Սա մասնավոր սեփականության դեմ չէ, լրիվ հակառակը։ Մասնավորը կարող է կարծես վարձակալել, շահագործել, վճարել բնավճարը ժողովրդին եւ այդպես։ Այլապես դու դառնում ես անկլավ։ Գիտեք ինչ ասեմ ձեզ, այս համակարգը որ գոյություն ունի, հիմա մենք 30 տարի է գիտենք վարչա օլիգարխիկ, ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է մասնավոր սեկտորի, ուրեմն, եւ պետական չինովնիկի գաղտնի համագործակցությամ թալան։ Հիմա եթե օրենքը դա թույլ է տալիս, անում են ընդհանրապես։ Այս համակարգը որ կա, հիմա բոլորին իրանց ընտանիքներով, նույնիսկ եթե գլխատեք, 2 տարի հետո նորից առաջանալու են, համակարգն է ստեղծում։ Որպեսզի այդպիսի բան չլինի, ապա դու համակարգը պիտի փոխես։ Անդրու Ջաքսոնը հետաքրքիր խոսք ունի։ Ասում է, մենք չենք կարող մի քանի հազար պետական չինովնիկ ընդունենք աշխատանքի, որոնք լինեն մասնագետ, ազնիվ, արդարամիտ եւ չգողացող։ Ասում եմ, մենք այնպիսի համակարգ պիտի ստեղծենք, որ գողացողը $10-ից ավելի չկարողանա գողանալ։ Այսինքն հակասությունների, հակադրությունների համակարգ։ Սա է խնդիրը։ Ազգային պետությունը, ազգային գաղափարավանությամբ, որպեսզի ազգային արժեքները, հա, որպեսզի մենք ունենանք ամբողջական սերունդ եւ ամբողջական հասարակություն ներդեհի կերպարային տիպաժներ, բայց դրա համար առաջի հերթին պետք է նախը ժողովրդի վերարտադրությունը, որ արտագաղ չլինի, ինքը իր հողի տերն է եւ ինքը իր շահի տերն է, կապող, ինքը զգա, որ դա իրանն է, սոցիալապես ապահովված կարողանա լինել։ Եվ դրանից հետո պետք է դարձիրակել, հենց այդ ազգային մարդու տիպաժը, որովհետև մարդ արածը կենթանի չէ։ Մարդ արածը մենակ ուտելու խնդիրը չի, շքեղության կամ բարեկեցության խնդիրը չի, դա այն մինիմումն է, որից հետո մարդ արածը ընդհանրապես բնության մեջ ստեղծված է արարելու, ստեղծագործելու, դա կլինի գիտություն, արվեստ եւ այլն, մշակույթ զարգացնելու, այս խնդիրն է։ Եվ այս պարագայում դա առաջի հարցը պիտի լուծես, որ կարողանաս ասնես մյուս հարցերին, բայց անհրաժեշտ է, գիտեք, մենք այնպիսի մի հատ աշխարհակահաղական խաչմերուկում ենք գտնում, որ միչև չդառնանք Սպարտայի նման երկիր, ապա միշտ կանգնած ենք լինելու վերացման եզրին։ Իսկ այսօր շատ նման է դա իրավիճակը։ Այո։ Հիմա գանք ընտրություններին, պարոն Արմին։ Ձեր, ինչպես արդեն ասացիք, տարբեր կուսակցություններ կան ձեր ունիցիան։ Այո, կուսակցություններ, հասարակական կազմակերպություններ, նախաձեռնություններ, մտավորականներ։ Այո, արդեն որոշել եք, որ մասնակցելու եք ընտրություններին, թե ոչ։ Ուրեմն մենք եթե այնուամենայնիվ լինի այդ ընտրությունը։ Շատ բարի։ Մենք հավանաբար, ու ես հիմա անունից ասեմ, որ դա կարծեսած դեռևս որոշում չեք կայացրել։ Այո, որովհետև չենք հավատում այս, գիտեք ինչ, մենք հայտարարել ենք հետևալը, միչև Նիկոլա հրաժարական չտա, միչև ազգային ժողովը չլուծարվի, մենք հայտարարությամբ հանդես չենք գալու, որովհետև այդ երկուսը օթից կախված մանանա են, քանի անգամ խաբել են, գիտեք, այս երևալը։ Մյուսը, որ իրենք չպետք է անցկացնեն, դեպքը, բայց նույնիսկ անցկացնելու դեպքում մենք հայտարարում ենք, սա իմ կարծիքն է, մոտեցումն է, կարծում եմ իմ ընկերները շատ մոտ ապագայում կկիսեն այդ նույն կարծիքը, մենք հայտարարել ենք, որ տեղի է ունենալու նկարչություն, զեղծարարություն, կարուսել, բայց մենք գնում ենք ընտրությունների, որպեսզի բացահայտենք բոլորի դեմքը եւ ընտրությունների ժամանակ ազգային պետություն, ազգային գաղափարաբանության տեսլականը եւ հայացակարգը կարողանանք այդ երկու ամսվա մեջ, գիտեք, լարված քրիտիկական բանը եւ հասարակությունը ավելի լավ է ընկալում ու բան։ Որպեսզի մենք նաեւ դասցիրակենք, սովորացնենք, թե որն է մարդկանց իրավունքը, ինչ է պետք, ինչ ենք առաջարկում եւ այլն։ Նոր ես տնտեսական ֆորմուլան ասեցի, չէ՞։ Այո։ Հիմա արդեն շրջանառության մեջ է դրված ավելի մեծ գումարներ,
Առաջ 5000 էր, 10000 էր, հետո 25 դարավ, հիմա 30-ի խոսակցություններ կան այնտեղ։ Ինչ ումանեի մասն է խոսքը։ Ընտրությունների ժամանակ բաժանելու կա շարքի։ Այո։ Ես ասում եմ, սիրելի ժողովուրդ, ուզում ես ամեն ամիս 30000 դրամ ունենաս։ Ընտրիր ազգայնականներին, համահայկական ազգայնականներին։ Ոչ թե մեկ անգամ, այլ ոչ թե մեկ անգամ, եւ դա քո իրավունքն է։ Մի ուրիշ ամուսնալի հետ կապված, ամուսնալը մենք շատ ենք պաշտպանում, միշտ եղել ենք այնտեղ իրանց կողքին եւ այլն։ Ես ասում եմ, ամուսնացիներ, ուզում եք վերջնականապես ձեր հարցը լուծի։ Որտեղ համակարգը չի փոխվել, միշտ Սերժի ժամանակ էլ եղել է, կարծես ձեր բողոքը շենքի դեմ, դիմացը միլիցաներ, հետևում իրանք։ Հիմա ձեր բողոքը այդ շենքի դեմ, դիմացը միլիցաների հատված, հետևը Նիկոլ։ Բան չփոխվի։ Դա պարս, չէ՞։ Ահա։ Եվ փոխվի։ Երբ որ Նիկոլը չի որոշելու։ Դուք մեկ անձ չի որոշելու, այլ ամբողջ հանրությունն է որոշելու։ Ամուս ջերմուկի ժողովուրդը մեր համակարգով, այո, ինքը պետք է համաձայնություն տա Լիդիանը աշխատի թե չաշխատի, որտեղ է իր սեփականությունն է։ Ու եթե որոշի, որ աշխատի, պետք է որոշի, ինձ ինչքան պետք է վճարես, որ ես թողեմ դու աշխատես։ Համել կոնտրոլը, ինչքան պետք է ախտոտես կամ չախտոտես, այսինչ բանը, այսինչ տեխնիկան եմ ուզում, որպեսի բան։ Այս պարագայում արդեն չի լինի խեղճ ու կրակ խապված ժողովուրդ, շենքի դիմաց անընդհատ ցույցեր անող բողոքող, դիմացը միլիցաներ, հետևը կարծես այնտեղ աթորին բազմած ինչ որ անց։ Ուրեմն ֆորման պետք է փոխես, այսինքն երբ որ ամբողջ ժողովուրդը եւ հատկապես այդ հանքը գտնվում է ջերմուկի կողքում, հա, այդ ժողովուրդը, այդ ջերմուկի ժողովուրդն է որոշում տա այդ իրավունքը թե չտա, արդեն այդ միանգամից վերանում։ Հիմա կարծեմ ես ջերմուկի ավականները որոշել են, որ չտան, բայց պետությունը ինքն է որոշում։ Եթե սահմանադրական, ամբողջ ասածը sense դա է, որ երբ որ համակարգը փոխում ես եւ սահմանադրությունը գրվում է լրիվ նոր համակարգի հիմքի վրա, սեփականության նոր համակարգ է ստեղծվում, որը հենց կոչ, այլևս էլ պետությունը չի կարող։ Ո՞վ է պետությունը բաբշե։ Պետությունը դա օպերատոր է, հեռախոսի ապարատ է։ Նա իրավասուչի, նա կառավարում են, բայց նա սեփականատերը չի, այդ չինովնիկին պետքա զրկել կարճացած իր իրավունքներից։ Ֆուտբոլի խաղի մեջ դատավորը իրանք չունի գոլ խփի։ Նա մաքսիմում պետք է ասի, կարծես հա մի քիչ շեղումներ կան, բայց կատարյալ համակարգ չկա, բայց վերջի հաշվի դատավորը պետք է ասի, կարծես կարմիր գիծ անցավ թե չանցար։ Բայց ինքը գոլ խփի։ Բայց ինքը գոլ խփող չի։ Իսկ մեր մոտ չինովնիկը համ գոլ խփողն է, համ գոլը ջեբը դնում։ Կամ փոփոխություն արող, հա։ Անողն է, համ օրենք գրողն է, համ օրենքը գրպանողն է, ամեն ինչն է։ Ուրեմն ի՞նչ է պետք։ Համակարգը փոխել։ Եվ սահմանադրությամբ ու ամեն ինչով համակարգը փոխել, սեփականության իրավունքի հիմքով փոխել ու ամեն ինչ տեղն է գալիս։ Մենք փորձում ենք սա բացատրել մեր ժողովրդին, որ սա քո իրավունքն է, եթե տվեք ձեզ մեր ձանը։ Եվ ես դիմում եմ։ Դու ես իսկապես տերը քո իրավունքն։ Դու ես տերը։ Եվ որ ասում են, մենք ենք տերը մեր երկրի, դա ոչ միտեղ չի երևում, այսինքն ոչ մի նյութական։ Այո։ Տերը չես դու։ Իսկ ֆորման փոխում ես, ամեն ինչ տեղ են գնում։ Ի վերջո ես դիմում եմ տներում նստած լրակյաց մեծամասնությանը, լրակյաց մեծամասնությանը, ոչ թե փողոցներում փողոցային աղմը կարությամբ մի քանի հազար հոգուն, որոնց գիտենք այդ գումարի կամ վարչական լծակներ օգտագործում, լրակյաց մեծամասնություն, եթե ուզում ես քո երկիրը ուղղվի, ոչ թե ոչ դեր մանալ, այլ պահանջի, թե ինչ է առաջարկում այս կամ այն քաղաքական ուժը կամ թեկնածուն, ինչ է առաջարկում քեզ եւ ինչի տակ է ստորագրություն տվել, որ եթե հանգավ չանի, գլուխը ջարդես։ Այլապես ոչ ընտրելով 30 տարի անընդհատ մենք միշտ գտնվել ենք կոտրած աշտակի առջև։ Այո։ Իդեպ մեր իրականության մեջ երբեք գաղափարների կռիվ չի եղել, գաղափարների պայքար չի եղել, միշտ եղել են մարդկանց ռեսուրսների կռիվ, երբեք չեն ասել, թե ինչ են առաջարկում իսկապես ժողովրդին։ Ոչ մեկ անգամ։ Բայց հիմա տեսեք, մի բան եմ ուզում ասել, հիմա շատ է խոսում, դուք ասիք ազգայնական, շատ ուժեր են իրենց անվանում ազգային կամ ազգայնական, ընդ որում շատ ճիշտ նկատեցիք, ոմանք հակառուսականությունը ներկայացնում որպես ազգայնականություն,
կան, ասենք, արևմտամետ ազգայնականներ, կան ռուսամետ ազգայիններ, իրենք այդպես են իրենց կոչում։ Բայց այսպես հիմա բանավեճ է գնում, թե ինչու չեն միավորվում այդ ազգային ուժերը։ Ընդ որում խոսքը վերաբերում է նրանց մասին, ովքեր որ պաշտոններ չեն ունեցել երբևէ վերջին 30 տարիներին իշխանության մաս չեն կազմել։ Ինչու չի միավորվում ազգային, այսպես ասած, ուժերի թևը, որովհետև ինչ եմ ասում, տեսեք, դուք քիչ առաջ նշեցիք, հիմա իշխանությունը ունի որոշակի ռեսուրս եւ մենք տեսանք, թե ոնց բերեցին, թե շատ չէ, ասենք մի 15-20,000 հոգի, բայց այնուամենայնիվ այդ ռեսուրսը կիրառեցին, բերեցին։ Հիմա այդ նույն ռեսուրսը օգտագործվելու են ընտրության ժամանակ, կան օլիգարխներ, որ իրենց ռեսուրսներն օգտագործելու, ասենք փողի կռիվ է գնալու, 30,000 են բաժանում, եւ նման պայմաններում ազգային ուժերը սովորաբար աղքատ են, այսպես ասենք, որտեղ ոչ օլիգարխների գրպանում են, ոչ այս երկրի, ոչ այն, ճիշտն ասած, այդ մենք չմիավորվելու դեպքում մնացածը պապաներ ունեն, սիրելի Արտուր, հա, այսինքն որից է օլիգարխ, հետեւ ասենք նրանց եւ այլն, այսինքն այդ ազգային ուժերի մեջ պապաներ կան, բայց բացի համահայկական եւ կան մի քանի անհատներ, որոնց ճանաչում են մաքուր տղաներ են, բայց համահայկական ազգային համաձայնությունը այնպիսի ֆիլտրներ է դրել, որ հանկարծակի այդ տեսակ մարդ չգա, կամ որից է մեկի հների հետ, բացի այդ ով ինչ է ասում, մենք ենք միայն, որ դրել ենք 4-ի նկարները, 3 նախագաներ եւ Նիկոլ, հա, ու ջինջաս գրել ենք ընդեմ 4-ի համազգային պետության, այո, բայց պապաները միայն ներսում չեն, դրսում էլ կան, չէ՞, ուրեմն ներսի պապան, ասենք Սորոս պապան, չգիտեմ, Պուտին պապան ունի, կարծես ասած դրսի բանը, British Petroleum պապան, այո, ճիշտ, չգիտեմ, Իսրայելում ինչ որ մի հատ պապա, ով պապա է փնտրում, այդ պապայի պապա էլ կա, Բայդեն պապան, որ կիսամեռն դարձավ, ինչ վերաբերում է ազգայինի հետ կապված, ես ասեմ հետեւյալը, ուրեմն այն մարդիկ, որոնք այտենց գնում են, ինձ են գնում, ինչի չեն միանում, նրանք են ազգային, ազգային չեն, ընկերներ, արա մասոնը չի կարա լինի ազգային, մասոնը կոսմոպոլիտ գաղափարաբանության կրողն է եւ պապայով է, մասոնը ազգայինի հետ որևէ աղերս չի կարա ունենա, Սորոսի հիմնադրամից օգտվողը կամ գովեողը երբեք չի կարող լինել ազգայնական, վերջացավ, հակառուսիզմը դա դեռ ազգայնականություն չէ, հակա արևմտականությունը նույնպես ազգայնության հետ որից է աղերս չունի, ազգայնական ուժերը ասում են մենք ազգային ենք ու հակա արևմտամետ են, հակա արևմտյան են, ազգայինը դա գաղափարաբանության կրողն է եւ գանք առանցքին, Նժդեհին, Նժդեհին է ասում, չէ, որ գլոբալիստը չի կարող լինել, այո, աշխարհակահաղացին չի կարող լինել ազգայնական, եւ ինքը ասում է այդ իզմերի, ասում է վճռական միայնակը ազգայինն է եւ միայն նա կարող է ունենալ դաշնակիցներ, այո, ուրեմն մենք հիմա ես բաց եմ փակագծել էլի մեկնաբանելով Նժդեհին, մնացած բոլորը կարող եմ շարունակել, մնացած բոլորը փաստորեն փնտրում են, վասալ են եւ փնտրում են պապաներ, իսկ երբ որ դու որոշված, հա, հավատացյալ միայնակն ես ու քո ազգայինի համար կրիվ ես տալիս, հա, վճռական միայնակն ես, դաշնակիցներ գալիս են, բայց ոչ թե վասալություն, այն ազգը, որը փորձում է, կարծես ասած, հա, գտնի իրեն պահպանող, հա, այսպես ասած, պապա, նա դատապարտված է, այո, նա դատապարտված է, որովհետև արդեն դու կարծես ես գնում ես ենթակայության տակ, ծառա ես, ռապ ստրուկական, բայց մի այսպես ցյուրենբռնում կա, պարոն Արմին, որ ուզում եմ դրա մասին խոսեք, երբ որ շատերին ասում ես ազգային բան, գլոբալիզմը եւ հակադրումը, իրենք ասում են, դե ուրեմն փակվենք մեր լեռներում տրեխներով, այդպես շարունակենք ապրել աշխարհից կտրված, այսինքն փորձում են մյուս ծայրահեղության մեջ գցել, այսինքն եթե դու բան չես, այսինքն եթե դու ազգայնական ես, ուրեմն դու լեռներում փակված ժայռերի մեջ տրեխներով ապրող մարդ ես, արդյոք դա այդպես է, ուրեմն դա էլ դա, այսինքն եթե դու մերժում ես բոլորին, ոչ, այդպես չէ, դա էլ է տգիտության, գիտեք ինչ, ամենասարսափելին դիպլոմավոր տգետների զանգվածն, ընդհանրապես իրենք չեն հասկանում մակերեսների վրա են թփրտում,
ազգայինը դա մի ազգի գերապատվության քարոզը չէ մյուսների նկատմամբ։ Ազգայինը դա բնության օրենք է։ Ատոմի կառուցվածքից մինչև մեգագալակտիկաներ, կենտանական ու մարդկային հասարակություն, կենտանական աշխարհ, նույնիսկ միկրոաշխարհից մինչև մակրոաշխարհ, Աստված բնությունը աշխատում է տեսակների բազմազանության սիմֆոնիայով, որտեղ յուրաքանչյուր տեսակ իր նոտան է բերում, իր ուրույն նոտան է բերում այդ մեծ սիմֆոնիայի մեջ եւ այդ համամարտկային կամ համատեզերական, հա, այդ սիմֆոնիան հնչում է։ Եվ քո տեսակի ֆունկցիայի կատարումը ինքդ քեզ ճանաչելը եւ աշխատելը քո մշակույթը ստեղծելը, հա, դա է ազգայինի գիտակցությունը։ Ես ձեզ հասարակ բան ասեմ, տիրամայրը եւ երեխան, այո, նկարները գիտեք։ Հիմա հայկականը, վրացականը, նույն թեման է։ Անմիջապես նայես կտեսնես դու տարբերություն։ Գնանք Իտալիա եւ Ֆրանսիա, անմիջապես տարբերությունը կտեսնեք։ Այո։ Բայց չէ՞ որ այդ նկարիչները կողք-կողքի պետությունները, կողք-կողքի ազգեր են եւ նույն թեման են, նույն կտակարն է, նույն թեման է եւ այո, բայց դա ազգային, այո, իսկ նկատավից մի անգամից ճոկում է սա ֆրանսացի, ֆրանսական կարճ ասած ոչ է, սա իտալական ոչ է, սա ասենք թե հոլանդական ոչ է, սա հայկականն է, կողքը վրացականն է, ռուսականը լրիվ տարբեր է։ Ուրեմն այդ ո՞նց է լինում։ Այդպես է լինում, բնությունը մեզ ստեղծել է այդ տեսակները եւ յուրաքանչյուրի ստեղծածը այդ գեղեցկությունը, հա, կլինի արվեստի մեջ, գիտության մեջ, լեզվի, հա, եւ այլն։ Յուրաքանչյուրը գեղեցիկ է եւ փաստորեն մենք ավելի լավ ունենանք պարտեզ, որտեղ կա վարդը, կա մեխակը, կա եւ այլ տարբեր գույներ, տարբեր քաստը ունենան գլոբալիզմ, որ նշանակում է մի գույն, մի ահամ, մի ահաղոտ, ու բապերի դեպի այս առանց։ Էսի մահն է։ Բնության մեջ իսկապես գլոբալիզմը միշտ եղել եւ կա։ Ռոմեական ամբողջ կայսրությունը գլոբալիզմ էր։ Սովետական բոլշևիզմը, որպես այդպեսին, ինքը նույնպես գլոբալիստական գաղափարաբանության հիմքի վրա էր, հա։ Սրա դեմ միշտ կա ազգայինը։ Բայց սա լոկալիզմ չի նշանակում, սա նշանակում է բնական զարգացում, բազմազանության, հա, էֆեկտով։ Դրա դեմ, դրա հետ կապված ասել, որ լոկալիզանում ենք, դառնում ենք մեր լեռներով, մեր տրեխներով, դա տրեխի մտածողություն։ Առանց հասկանալու թե ինչ է ազգայինը, առանց հասկանալու բնության մեջ գոյություն ունեցող օրինաչափությունները։ Եվ վերջի հաշվով Նեշդեյը այնքան տգետներ կան, որ Նեշդեյին ֆաշիստ են ասում, բան։ Սա աբսուրդի ոլորտից է, որովհետև նախ ֆաշիզմը դա իտալական է ծագումով, գերմանականը նացիոնալիզմն է։ Այնտեղ դրված է լրիվ այնտեղ պետության գերապատվության խնդիրն է, այնտեղ դրված է մեկ ազգի գերապատվության քարոզը մյուսների նկատմամբ։ Այո։ Նեշդեյի ազգերի համար այլ Նեժդեի մոտ ընդհանրապես բարիսկ գոյություն չունի։ Նա ուղղակի տեսակի գոյապայքարի մասին է։ Որտեղ բնության մեջ, երբ որ մի տեսակ վերանում է, այնտեղ ահռելի բան է խաղում։ Անոմալիա է սկսվում։ Անոմալիա է սկսվում։ Շատ շնորհակալ եմ պարոն Արմին հետաքրքիր զրույցի համար։ Հուսանք, որ այդ անոմալիան մեր երկրի ոչնչացմանը չի բերելու, այսինքն չի սկսելու դրանով, որտեղ շատ ծանր ժամանակներ ենք ապրում եւ դրա մասին միգուցե մի քայլ առթով կխոսենք։ Միա օրինաչափություն ասեմ, չի բերելու, որտեղ եթե կա կայսրապետություն, ապա միշտ կա կարծեսեմ դրան հակառակ կայսրապետությունը, բնությունը այդպես է բանալը եւ դրանք միշտ հակադրման մեջ են եւ միշտ հաղթում է ազգային, ազգայինը։ Հաջողություն եմ մաղթում համայնական ազգային համաձայնությանը։ Սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ իմ զրուցակիցն է Համահայկական ազգային համաձայնության հիմնադիր, համակարգող, հայագետ, մշակութաբան Արթուր Արմինը։ Շնորհակալություն ուշադրության համար, հանդիպենք։